Բաքրատ արքեպիսկոպոս Գալստանյանի գլխավորությամբ Գիրանցից Երևան մինչև մայիսի 9-ը քայլերթը երրորդ օրը մեկնարկեց ժամը 12-ին Սևանից։ Գիշերը այնտեղ էին կանգար առել։ Շարժումը տեղափոխվում է Երևան, Բաքրատ Սրբազանը մայիսի 4-ին հայտարարեց։ Այս շարժումը, այս երթը անձի մասին չի, բացարձակ անձի մասին չի, ոչ էլ անձերի մասինը։ Քայլերթի մասնակիցների թվում հիմնականում քաղաքական ուժերի ներկայացուցիչներ են, կան հասարակական գործիչներ, 44-օրյա պատերազմի զոհերի հարազատներ։ Ոգին հաղթելը դուխին, և մենք ճամփա ենք ընկել, որպեսզի այս ամբողջ ճանապարհը դառնա երագույնի հաղթանակը սև ու սպիտակի վրա։ Եվ մենք կարողանանք կնքել հոգևոր Հայաստանի հաղթանակը նոր Հայաստանի, թազա Հայաստանի վրա։ Հոգևոր Հայաստանի հաղթանակը ողջունել է հայրենիք կուսակցության ղեկավար Արթուր Վանեցյանը, դրական է գնահատել ՀԿ գործադիր մարմնի անդամ Էդուարդ Շարմազանովը։ Հայոց համազգային միասնություն կուսակցության նախագահ Միրան Պողոսյանը հայտարարել է, որ իրենք միանում են երթին։ Շարժմանը միացել են նաև Ռոբերտ Քոչարյանի հիմնադրած Հայաստան Դաշինքի պատգամավորները։ Անվերապահ աջակցությունն է հայտնել ՀՀԿ-ն, նույնպես համարելով, որ շարժումը վճռական փուլ է մտել։ Երևանում շարժմանը դիմավորելու մասին են հայտարարել նաև բլոգեր Միկա Բադալյանը, ակնարկելով 12,000 վագներականների մասին, ինչպես նաև Վարդան Ղուկասյանն է կոչարել անկախ քաղաքական հայացքներից միանալ այս շարժմանը։ Շարժումը ողջունել է նաև Վազգեն Մանուկյանը, նշելով, որ Տավուշում ծնված և համազգայինի վերածվող այս շարժումը ծնկած վիճակից վերահանելու, վերադարձնելով այլ ազգերի կողքին հպարտ կանգնելու իրավունքը։ Այս չակնկալիքների պայքարը հայրենիք և պատիվ ստանալու մասին է։ Ժողովուրդ ջան, բարձրացավ մեր տղերքը ջուր, սուրճ դրել են սեղանին, ձեզ են սպասում։ Շատ շնորհակալություն, ես առաջին անգամ եմ տեսնում, հին պարեկ, բայց ձեր ծառայության համար շնորհակալություն։ Ակցիայի մասնակիցները քայլելով հասել են Սևքար, այնտեղից մեքենաներով Ենոքավան, հետո Հաղարծինի վանք։ Շարժման մասնակիցները առաջին օրը այնտեղ գիշերեցին։ Մայիսի 5-ը մեկնարկեցին պատարագով, ապա մեքենաներով հասան Դիլիջան, հետո ոտքով Սևան։ Այսօրվա կանգարը 18-ին սոլակում էր։ Շատ հանգիստ հետևում եք բոլոր այն քայլերին, որոնք մենք անում ենք։ Պետք եղավ մեքենայով էլ կգնանք, պետք եղավ ոտքով կգնանք, ինչ որ կուզենք այն կանենք։ Բաքրատ արքեպիսկոպոսը հայտարարել է, քայլերթի մասնակիցները մայրաքաղաք կհասնեն մայիսի 9-ին։ Իրնամ Կրչյան, Լուրեր։